Երբ որ ինչ-որ մի բանի մասին մտածում ենք, շատ բնական է, որ տարբեր սցենարներ ենք մտածում, թե ոնց կարող է լինի։ Եվ կարծում եմ, որ շատ հաճախ մարդ սկսում է կենտրոնանալ, եթե օրինակ 1000 սցենար կա, սկսում են կենտրոնանալ այս 300 ամենավատի վրա, որ այդ սցենարը կարա ստենց շատ վատ լինի։ Եվ ամերիկացիները դա շատ ճիշտ խոսքով ունեն, what could go wrong։ Այսինքն ես ուզում եմ, օրինակ, չգիտեմ, ասպիրանտուրա անեմ։ What could go wrong։ Կարող է չձգեմ, կարող է, չգիտեմ, միլիոն հատ պատճառ։ Ես իրոք իմ գրասենյակում թղթի վրա գրել եմ what could go right։ Ինչ կարող է լինի ճիշտ, ճիշտ, այսինքն այդ որտեղ է այդ 1000 սցենարի մեջ կենտրոնանանք այն 300 սցենարի վրա, որը լավ կլինի։ Եվ դա աշխատում է։ Եվ դա աշխատում է։